Պարոն Ավինյան, տեսեք, դուք խոսում եք 60 հեկտարի մասին, ինչը իհարկե հենց ինքնին արդեն ցանկացած քաղաքի համար շատ շոշափելի տարածք է։ Ես իհարկե վստահ չեմ, որ իմ բանի, իմ newsfeed-ի կարգաբերումները ամենադիպուկն են, բայց իհարկե շատ ուրախալի է եւ դա նկատելի է, որ մենք տարածքներում տարբեր վարչական շրջաններում բակեր ենք ազատում ուղղակի այդ մեզ հայտնի ցանկապատային տրամաբանությունից, բայց ես վստահ չեմ, որ հետո այդ դրանից արդյունքում այդ ապամոնտաժված ցանկապատների տեղում ինչ ունեցանք, վստահ չեմ, որ գոնե իմ newsfeed-ում պատշաճ ձևով լուսաբանվում է, որովհետև իհարկե քայլելիս, շրջելիս տեսնում ենք, եւ նաեւ այսօրվա լրատվական միջավայրը հաշվի առնելով, կարծում եմ, մենք ավելի շատ ջանք պետք է գործադրենք այդ ամեն ինչը ցույց տալու համար, չնայած իհարկե տեղում մարդիկ տեսնում են, եւ գոնե Երևանի տարբեր վարչական շրջանների մեր հանդիպումները եւ այլն այդ արձագանքը ցույց են տալիս, եւ իհարկե այս պրոցեսը անշուշտ պետք է շարունակվի, խաղահրապարակներ, իմիջիայլոց երեխաների արձագանքն ենք տեսնում եւ ամենուր։ Իմիջիայլոց կա նաեւ շատ հետաքրքիր միտում, ենթադրում եմ Երևանում եւ նաեւ այլ համայնքներում։ Օրինակ, ինձ համար ամենամեծ զարմացնող եւ հաճելի նորությունը այն է, երբ որ մեր տարբեր համայնքների ղեկավարները ասում են՝ դե գիտեք, բնակիչների հետ պայմանավորվել ենք, այս բաները, ստեղի այս ինքնակամ ավտոտնակները ապամոնտաժելու ենք եւ այգի ենք կառուցելու։ Այն օրն էլ իհարկե ուղիղ եթերում է տեղի ունեցել խոսակցությունը, բայց ասում եմ, այսինքն համաձայնվել են բնակիչները, ասում են՝ այո, համաձայնվել են։ Երկրորդ անգամ եմ հարցնում, ասում են՝ համաձայնվել են, եւ երբ որ շատ պնդում են, ասում են՝ լավ, դե ասենք 30 ավտոտնակ է, մի հոգի կարող է չի համաձայնվել, բայց դա կապ չունի։ Սա շատ կարեւոր պրոցես է։ Այս նշանակում է, որ մարդկանց ստեղ ուրիշ բան կա, իմ կարծիքով ստեղ կա նաեւ քաղաքացու եւ քաղաքային իշխանության հարաբերությունների խնդիր, որովհետեւ այդ հարաբերությունների, երբ որ, հազար ներողություն, երբ որ մարդը տեսնում է, որ համայնքի ղեկավարը ստեղ իր հորողբոր, աղբոր, դասարանցու համար տարբեր տեղեր, սենց գարաժների տեղեր չի վերցնում, եւ ընդհակառակը ջանք է գործադրում նոր կանաչ տարածքներ ավելացնել, մարդը ասում է՝ բայց մի րոպե, մի համայնքն է, ինչի ես պետք է իմ մասնակցությունը չունենամ դրան։ Եւ դա շատ շատ կարեւոր, շատ գեղեցիկ եւ շատ հաճելի պրոցես է, եւ դա մի բան է, ինչի կապակցությամբ մենք պետք է շնորհավորենք իրանց եւ շնորհակալություն հայտնենք այդ մարդկանց, որ այսպիսի արձագանք են տալիս։ Եւ իհարկե Երևանում էլ այդ պրոցեսը կա, համոզված եմ, եւ դա շատ լավ նորություն է։ Իհարկե Երևանը մեր մայրաքաղաքն է եւ հանրապետության ամենախոշոր բնակավայրը, եւ մեր բոլոր պրոբլեմները, որ մենք տարբեր տեղերում ունենք, ստեղ խտացված են եւ ավելի շատ են երևում, եւ մասնավորապես ամեն օր, գրեթե ամեն օր մենք տեսնում ենք եւ նամակներ ենք ստանում, ահազանգեր, պահանջներ, խնդրանքներ կապված խցանումների խնդիրը լուծելու հետ, եւ մենք աշխատանքային խումբ ենք ստեղծել, հույս ունեմ, որ այդ աշխատանքային խումբը լուծումներ կառաջարկի, բայց նաեւ հաշվի առնելով դարաշրջանը, ոնց որ թե մենք այդտեղ էլ արհեստական բանականությանը պետք է ավելի ու ավելի մեծ դերակատարում վերապահենք, բայց մյուս կողմից էլ պետք է հասկանանք, ոչ մի փողոց, ոչ մի քաղաք անսահման ա, չգիտեմ ոնց են թարգմանում, безразմերը հայերեն ոնց է, անչափ չի էլի, ինքը մեկա չափ ունի ցանկացած փողոց, եւ մենք պետք է հասկանանք, որ այս իրավիճակը ստեղծվում է նրանով, մենք պետք է ավտոմեքենաների ներմուծման վիճակագրությունը տեսնենք եւ հասկանանք, որ այդ մեքենան գալիս է մտնում է այդ նույն փողոցը, բոլորը գալիս են մտնում են, ընդ որում հիմնական ժամերին հիմնական փողոցները պարզ են, եւ բայց ամեն դեպքում ստեղ աշխատանք պետք է անենք։ Հիմի հույս կա, որ մի բան կարանք անենք այդտեղ։ Համեցեք։ Պարոն վարչապետ, միանշանակ հույս կա, եւ իրականում մենք շատ շուտով կոմիտեի նիստով եւ նաեւ կառավարության հաջորդ նիստով հուսանք կքննարկենք Երևանի թիմ նոր օրենքը, որտեղ որ ունենք նոր կարգավորումներ, մասնավորապես օրինազանց վարորդների եւ ավտոմեքենաների կայանման սխալ վայրերում կազմակերպելու դեպքում, այսպես ասած, այդ քարշակ ծառայությունը արտապատվիրակելու հնարավորություն ենք ստեղծում եւ իրականում երկու կոմպոնենտ կա, երեք կոմպոնենտ կա մեր ընդհանուր խցանումների հետ կապված։ Առաջին կոմպոնենտը միանշանակ ավտոմեքենաների քանակն է։ Միայն Երևան քաղաքում տարեկան մոտավորապես 12,000 ավտոմեքենա է գրանցվում եւ բոլորը մտնում են երթևեկության մաս են դառնում եւ նաեւ հարակից մարզերից էլ նույնպես ավտոմեքենաները այդ թիվը չեմ բարձրաձայնում, մոտ մի այդքան էլ հարակից մարզերում է տեղի ունենում։ Երկրորդ կոմպոնենտը իրականում մեր վարելու պրակտիկան է։ Ինչքան էլ որ դա տարօրինակ չէ, այնուամենայնիվ մենք մեր շատ խցանումներ առաջանում են, որովհետև օրինակի համար վերջի վայրկյանին դեղին լույսի տակով անցած մարդը գնում է եւ կանգնում է խաչմերուկի մեջտեղում եւ դա էական մեծ դեր ունի, այսինքն մեր վարելու պրակտիկայում մենք բազմաթիվ խնդիրներ ունենք եւ երրորդը արդեն ձեր ասած լուծումներն են, որոնք որ կարող են այս երկու խնդիրների ինչ որ տրամաբանությամբ լուծումների դեպքում էականորեն մեղմել իրավիճակը եւ մեր տեսլականը գլոբալ առումով այն է, որ Երևան քաղաքում պետք է գերակայի հանրային տրանսպորտը, հանրային տրանսպորտը պետք է ունենա առանձնացված գծեր, հանրային տրանսպորտը պետք է լինի ամենահարմարավետ միջոցը քաղաքով տեղաշարժվելու համար եւ նաեւ կառավարությունը այդտեղ էլ ջանք չի խնայում։ Ուզում եմ տեղեկացնել, պարոն վարչապետ, որ 45 տրոլեյբուսները, որոնք որ ձեր հանձնարարականով եւ կառավարության ֆինանսավորմամբ Երևան քաղաքը ստանում է, մի փոքր ուշանալու են կապված Իրանում իրավիճակի հետ, բայց մայիսի կեսերին 45 տրոլեյբուսները կհասնեն Երևան։